Եվրոպան որոշեց Ռուսաստանին յետ թողնել իր մշակած պլանից եւ անել սեփականը։ Եվրոպական խորհուրդը հրատապ նիստ է գումարել, որտեղ քննարկվելու է հայ գերիների հրատապ վերադարձը Հայաստանին։ Եթե օրինակ Ադրբեջանը ճիշտ լիներ, այսօր Եվրոպան նման քննարկման համար խորհուրդ չէր գումարի, այսինքն Ադրբեջանն ասում է մենք գերիներ չունենք, Եվրոպան ասում է դուք գերիներ պահում եք։ Եվ շատ մեծ հույսեր կարելի է կապել այդ նիստից, եւ որը կարող է Ադրբեջանին պարտա դրել բոլոր գերիներին վերադարձնել Հայաստանի Հանրապետություն, ինչը որ Ռուսաստանի Դաշնության խնդիրն էր, եւ նա պետք է իրականացներ այս ամեն ինչը, որ հայ գերիները ստորագրված պայմանագրից հետո լինեին իրենց տներում։ Այսօր ռուսը չկատարեց այդ խնդիրը, բայց կատարում է Եվրոպան։ Սրա մասին խոսում է ԱՄՆ-ն, ու կարելի է հույս կապել Եվրոպայի հետ։ Հայաստանի ղեկավարությունը պետք է կոնկրետ քայլեր իրականացնի, պետք է դատի տալ Ադրբեջանին եւ պահանջել գերիների հրատապ վերադարձը Հայաստանի Հանրապետություն։ Ադրբեջանը դեռևս շատ ատակներ է ստանալու Եվրոպայից։ Եվրոպան արդեն իսկ բացահայտել է Թուրքիայի ոչակորտությունը, թե ինչպես է Թուրքիան ահաբեկիչներ բերել լցրել Ադրբեջան, եւ այդ ահաբեկիչների մասով Եվրոպան Թուրքիային դատապարտել է ու սանկցիաներ է կիրառել ընդդեմ Թուրքիայի։ Նաեւ բացահայտվեց ամենակարևորը, այդ ահաբեկիչները այսօր ցույց են անում, եւ դրանով նաեւ ցույց են տալիս, որ իրենք գոյություն ունեն, իրենք Թուրքիայով գնացել են Ադրբեջան եւ Արցախում ռազմական գործողություններին մասնակցել են որպես ահաբեկիչներ, որպես վարձկաններ, ու դրա համար փող չեն ստացել։ Ադրբեջանը չկարողացավ դրանց բոլորի բերանները փակել, եւ բացահայտվեց ահաբեկիչներ, գերիներ կան, որոնց մասին Ադրբեջանի արտգործնախարարը խոսում ասում է չունենք։ Նման նախարարին, եթե հայերը օտար երկրում բռնեն, գերի պահեն ու ասեն, որ բռնել ենք, բայց գերի չենք պահում, նա մեր մոտ չի, այդ ժամանակ դա սեփական սխալը կհասկանա։ Նրանք տարապում են ցինիզմով, եւ այդ ցինիզմը վերջում հանգեցնում է, որ ամենքի ճակատից մի հատ հողնում են։ Աշխարհի ծայրում ոչ մի պետություն նման անասնական ղեկավարություն չունի։ Քրիստամական բոլոր պետությունները միասին քննարկում են, հասկանում են խնդիրները եւ դրան լուծում են տալիս, բայց սրանք անասուն են, կանգնում ասում են գերի չունենք։ Լավում եք խափում Ռուսաստանին, ով որ գերիների հետևից ու ինքնաթիռեր ուղարկել չտվեցիք, ինքներդ ձեզ եք խափում։ Հայաստանը լավ գիտի, որ դուք գերիներ պահում եք։ Ռուսաստանը շատ լավ գիտի, Եվրոպան գիտի, ԱՄՆ-ն գիտի, ամբողջ աշխարհը գիտի, որ դուք գերիներ եք պահում, դուք ասում եք, որ գերի չունեք։ Դրա համար ձեզ պետք է գնդակահարել։ Աշխարհը Ադրբեջանի նկատմամբ սանկցիաներ է կիրառելու, ոչ թե Հայաստանին օգնելու համար, այլ սեփական անվտանգությունը ապահովելու համար։ Ադրբեջանա-թուրքական կայսրությունը, որ այսա ուզում է ձևավորվի այդ միջանցքի բացումից հետո, աշխատելու է անդեմ բոլոր երկրների, եւ այս ցինիզմը կիրառելու է նաեւ ձեր դեմ, արգելի եվրոպական պետություններ։ Պետք է նախորդ քայլեր իրականացնեք, որ թույլ չտաք ոչրագործը ավելի ցինիկաբար գնա եւ իր ոճիրը իրականացնի։ Մեծ հաշվով այստեղ Ռուսաստանի Դաշնությունն է լեզու դրել Ադրբեջանի ղեկավարության բերանը։ Փաստասի բոլորը գիտեն, որ գերիներ կա, սրանք էշտեղ են դնում։ Ռուսը գիտի, որ գերի կա, բա ում հետևից էր գնացել Մուրադովը, եթե գերիներ չկան։ Գնացել էր Մեհրիբանին տեղափոխեր Մոսկվա, եւ տեսնում եք ինչպես է Ադրբեջանը ծիծաղում ռուսների վրա։ Թուրքիան էլ չասենք ինչ է անում ռուսների հետ։ Զելենսկին գնացել էր Թուրքիա հանդիպել Էրդողանի հետ, կնքվել էր նոր ավելի զարգացողական ռազմավարական նշանակություն ունեցող պայմանագիր, եւ ընդդեմ Ղրիմի նոր սցենարային երկուսով մշակել, թե ինչպես է ՆԱՏՕ-ն Թուրքիան աջակցելու Ղրիմի դեմ տարվող պատերազմին, ինչպես են Ղրիմը օգնելու, որ դառնա Ուկրաինայի կազմը։ Սրա համար էր գնացել Զելենսկի։ Թուրք-ուկրաինական նման հարաբերություններ երբեք չի եղել, եւ այսօր մենք տեսնում ենք այդ հարաբերությունները հասել է ամենաբարձր մակարդակի, որ Ուկրաինան հույսեր է կապում Թուրքիայի հետ, ծիծաղում են ռուսների վրա, իսկ ռուսը պայմանավորվեց, Արցախը տվեց թշնամուն, այսօր էլ ստիպում է Հայաստանին, որ այդ միջանցքը տրամադրվի։ Ռուսը եթե լավ կամքով էր անում հայերի համար, ուղղակի պատերազմեր կանխում ուրիշ տարբերակ չկար, որ պետք է հողեր տայինք, ռուսը բոլոր գերիներին հիմա վերադարձրած կլիներ։ Չի վերադարձնում, որովհետև պահում է, որ հանկարծ Հայաստանը չկարողանա հրաժարվել այդ միջանցքի տրամադրումից։ Եթե լավ բան էր անում, մեր օկտին էր անում, պետքա բոլորին վերադարձնեին, եւ հասկանային կոգնեց ռուսը։ Ռուսը սորկուլա տալիս, այն որ նախ Ադրբեջանը ցինիկաբար ասում է գերի չունենք, հետո Թուրքիան ասում է Ղրիմը պետքա չլինի Ռուսաստանի կազմում, ու ասում է որ պետքա այդտեղ ռուսները եւ ուկրաինացիները խաղաղ ճանապարով իրենց հարցերը լուծեն, ուզում ասի խաղաղ ճանապարով ռուս Պուտին այդ հողը կտաս Ուկրաինային, ու ռուսը գնում է Թուրքիայի հետ,
պայմանագրեր, տնտեսական աճ, նման բաներ արձանագրում ու զարգացնում, որովհետև այսօր Թուրքիային դուք այնքան եք զարգացրել, որ Թուրքիան տարածաշրջանում կոնկրետ հարցեր է լուծում, Թուրքիան հիմնված է իր բանակի հզորության վրա, իր դիրքի վրա եւ ՆԱՏՕ-ում որպես ՆԱՏՕ-ի կազմ լինելու վրա, իսկ ռուսը կուլ է գնում նրանց բոլոր սպառնալիքների։ Սենսացիոն բան է տեղի ունեցել, ստեղծվեց իրավիճակ, որը թույլ է տալիս ԱՄՆ-ին վերջնական լուծել ռուսների, ադրբեջանցների եւ թուրքերի հարցերը։ ԱՄՆ-ի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ հայտարարել են, որ իրենք չեն հանդուրժելու կատարվածը եւ Ղարաբաղում խաբեություն է տեղի ունեցել։ Նոեմբերի 9-ի ստորագրված պայմանագիրը որպես անօրինականություն են որակել ոչ միայն ամերիկացիները, այլ նաեւ եվրոպական մի շարք երկրներ, այդ թվում նաեւ Ֆրանսիան։ Նրանք Հետևյալն են ասել, որ նոյեմբերի 9-ի ստորագրված փաստաթուղթը ընդհանրապես հայկական շահ չի ներգրավում իր մեջ, եւ դրա մեջ ներգրաված մնացած բոլոր կետերն էլ, որոնք ոչ թե հայկական շահն էին, այլ ուղղակի որպես փոխհատուցման նման ինչ-որ բան, չեն իրականացվել, նաեւ չի իրականացվել գերիների վերադարձը։ ԱՄՆ-ի իշխանությունները մտադիր են իրենք զբաղվել գերիների վերադարձով, ուղղակի պետք է Հայաստանի ղեկավարությունը դիմի, պետք է դիմի Եվրոպային, ԱՄՆ-ին, որովհետեւ պետք է հասկանալ, որ պատերազմից ինչ անցել է, Ռուսաստանի դաշնությունը շարունակաբար խաբում է, սրանք էլ ստիպված խաբում են գերիների հարազատներին եւ ամբողջ հայությանը, որովհետեւ իրենք ոչ մի բան չգիտեն, իրենք անգամ իրավունք չունեն զբաղվել հայ գերիների վերադարձով, այս են իրենք։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը իր պաշտոնյաներով հանդերձ շարունակաբար ստում է գերիների հետ կապված բոլոր հարցերում։ Ինչու չեն ժողովրդին պարզ ասում, որ ռուսը կուզի կվերադարձնի, չի ուզի, գերիները կմնան Ադրբեջանում։ Ինչու չի ասում, որ գերիներ եթե վերադարձնենք, ուրեմն պարտավոր ենք նախ եւ առաջ Ադրբեջանին տրամադրել Միջանցք, Միջանցք մեղրիով, որը կկապի Ադրբեջանը եւ Նախիջևան, այդ թվում նաեւ Թուրքիան։ Հետո պետք է Հայաստանը, ինչպես որ ստորագրել էր նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ, Արցախից ետ կանչի իր զորքի։ Սա պարտադրում է նաեւ Ռուսաստանի դաշնությունը եւ ռուսը մարգելում է, որ Հայաստանից որևէ մեկ զինվոր մտնի Արցախի տարածք, սրա մասին բոլորը գիտեն։ Դրա համար էլ հայկական զորքերը մինչև այսօր չեն կարողանում գալ Հայաստան, քանի որ այլևս չեն կարողանալու վերադառնալ Արցախ, իսկ որ այնտեղ հայկական զորքեր են տեղակայված, Հայաստանից տարված հայկական ժամկետային զինծառայողներ, դա փաստում է Հայաստանի ներսում իրականացվող ցույցերը, որ մարդիկ պահանջում են իրենց երեխաներին Արցախից տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, այստեղ ծառայությունը շարունակելու նպատակով։ Քանի որ ստեղծվել է մի իրավիճակ, որ ըստ էության ԱՄՆ-ն Եվրոպան Հայաստանի կողմն է որոշ առումներով, եւ թույլ է տալիս, որ հայ ժողովուրդը Հայաստանի ղեկավարություն իրեն դիմի իր խնդիրներով։